մենք այն զորավարությունների համար օգտակար գործ ենք։ Իսկ թե պետք կա, թող ուր կհայտնվեն երբևիցե, այլ այդեղ Վանաձորի Պաբլո Տիչինայի անվան հիմնական դպրոցի աշակերտներին քաջալերելու եւ օժնելու էր եկել առաջնորդանիշ Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Վահանը։ Քաղաքը սրտատրոփ հետևում է ռազմաճակատում ծավալվող իրադարձություններին, ցավով, սրտի կսկիցով, միևնույն ժամանակ հպարտությամբ հրաժեշտ է տալիս իր հերոսացած զինվորներին։ Ինչպես ռազմաճակատում, այնպես էլ այստեղ հուսահատվելու կամ թևաթափ լինելու ժամանակ չկա։ Իմի են բերվել բոլոր ուժերը, ով ինչով կարող է սատարում է կամավորական աշխատանքներին։ Մենք հողի համար չենք կրում, մենք հայրենիքի համար ենք կրում։ Այսօր հայրենական պատերազմի միջև հռչակվածը նշանակում է միաբան պետք է լինել, ինչպես է Վեհապար Հայրապետը իր կոչը, համազգական կոչը հղել և ամեն մեկից կոչել չվարանել և վարկյան անգամ չկասկածել և առաջ անցնել և հնարավոր ամեն ինչ դնել բանակի և հայրենիքի շենացման համար և հաղթանակի համար։ Սկզբում առաջարկը եղավ Մասվետարանի կողմից, մենք մեր ուժերով, ուսուցիչների, աշակերտների, ծնողների և տարբեր կամավոր մարդկանց ուժերով պատրաստեցինք այդ ցանցերից, գնեցինք կտորներ։ Երկու օր հետո Վանաձորի վարորդների ակումբ կա, որի տղաները պատրաստական ձևով միացան մեր աշխատանքներին և բոլոր նյութական այդ ծախսերը վերցրեցին իրենց վրա։ Արդեն մի քանի օր է աշխատանքը չի դադարում Տիչինայի անվան դպրոցի բակում, եղանակը նպաստավոր է, հարակից շենքերի բնակիչները նույնպես մասնակցում են աշակերտների և նրանց ծնողների նախաձեռնությանը։ Վերջին շաբաթվա ընթացքում պատրաստել, առաջնագիծ են ուղարկել իրենց գործած քողարկից ցանցերը, կամավորները կշարունակեն աշխատել այնքան, որքան դրա կարիքը կա։ Ես իմ ցանկությամբ եմ եկել, որ իմացա, որ իմ մայրիկն էլ ա գալիս, որոշեցի, որ ես եկամ ու օգնեմ մեր զինվորներին։ Ծնողներով, ուսուցիչներով, աշակերտներով, մեծ եռանդով, ոգևորվածությամբ և օրհնությունով գործում ենք այսօր այս ցանցերը, որպեսզի ուղարկենք մեր զինվորներին և մաղթում ենք նրանց, որպեսզի հաղթանակով վերադառնան իրենց օջախները։ Ես էլ այստեղից եմ օգնում մեր զինվորներին, որովհետև գնալու առաջնագիծ մեր առյուս տղաներին ա գնալու։ Ես շատ հպարտ եմ, որ զինծառայողի աղջիկ եմ, հիմա նա առաջնագծում է և պարում է մեր հայրենիքը և իրան շատ բարևներ ու պաչիկներ եմ ուղարկում։